Dar հիմնադրամը եւ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի Բլեյան բաց դպրոցը համատեղ իրականացնում են հանրակրթության բարեփոխման ուղված Գագարին պրոյեկտը։ Ոլորտում դրական փոփոխություններ ու տեղաշարժեր արվելու են կրթություն իրականացնող հաստատությունների միջև կապեր ստեղծելու եւ փորձի փոխանակման միջոցով։ Պրոյեկտում ընդգրկված են Գեղարքունիքի մարզի Զովաբեր, Դդմաշեն, Գեղամավան, Ծաղկունք, Վարսեր գյուղական համայնքները եւ Գագարին ավանը։ Հիշալ համայնքների հանրակրթական դպրոցների եւ մանկապարտեզների ու Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի միջև կապեր ձևավորելու եւ զարգացնելու նպատակով պարբերաբար տեղի են ունենում մանկավարժական խորհրդի հավաքներ։ Փորձակուտակել է տարիների փորձը, ամբողջ կրթահամալիրի փորձը, հեղինակային մանկավարժությունը, իսկ գաղափարը, որ ուզում ես անպայման տարածես հանուն Հայաստանի Հանրապետության։ Հանրակրթությունն ունի նաև համայնքաստեղծ առաքելություն։ Գագարին պրոյեկտի նպատակներից մեկն էլ այդ առաքելությանն աջակցելն է։ Եթե հանրակրթությունը չի մասնակցում այս համայնքային զարգացման բանին, չի ձևակերպում իր համայնքի, ինքը չի ստեղծում իր համայնքը, չի հասկացվում ով է դա անելու կամ ինչի համար է պետությունը ծախսեր անելու այդ շենքերը պահելու, չէ՞։ Հակառակը դառնում են մարդիկ, որոնք օր առաջ ուզում են փախնեն այդ բնակավայրից եւ իրենց հետագան տեսնում են եւ դպրոցը տեսնում են այդ բանից բնակավայրից փախչելու, ոչ թե բնակավայրը գրավիչ դարձնելու եւ փոխանցելու իր սերունդներին։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը եւս պատրաստակամ է օժանդակել նախագծին։ Արդեն ունենք նախարարության աջակցությունը, հստակ արտահայտված չէ, մեզ դիտում են արդեն որպես մոդելային, պիլոտային, այդ շատ կարևոր է։ Ես Գագարին անունը պատական չեմ տալիս, ասում եմ հայացքը տիեզերք, առաջինը միշտ, չէ, թռիչքի պատրաստ, եւ վստահ եմ, որ այդպես միշտ կլինի Գագարին պրոյեկտը, հայացքով տիեզերք, հա, միշտ առաջ է եւ փորձի այդ բանի բարձունքի բերել, հա, մեր հանրակրթությունը մասնակցել դրան։ Նախարարությունը շատ կարևորում է այս նախագիծը, որովհետև այն լիովին համահունչ է պետական քաղաքականության առաջնահերթություններին, որոնք վերաբերում են նրան, որ մենք պետք է փորձենք դպրոցները վերածել բաց սովորելու միջավայրերի, պետք է փորձենք համայնքների միջև համագործակցություն, դպրոցների միջև համագործակցություն խթանել, եւ դա նաեւ այն քաղաքականությունն է, որ վարում է ի վերջո Գագարին պրոյեկտը մանկավարժներին եւ սովորողներին ինքնաարտահայտվելու եւ ինքնադրսեւորվելու հնարավորություն է տալիս։ Պետք է ջնջվեն քաղաքային, հատկապես մայրաքաղաքային եւ գյուղական դպրոցների միջև եղած սահմանները, պետք է բացառվի թերարժեքությունը, հանրակրթական հաստատությունները պետք է ներկայանան իրենց ներուժով եւ առավելություններով, միմյանց փոխանցեն իրենց առաջատար փորձն ու գիտելիքները, կարևորեց Աշոտ Բլեյանը։ Ամենալավ բանը ճանաչողության ձևը, այդ համերաշխության ձևը, ինքնավստահությունը հենց ճամբարային կյանքն է որպես համակեցություն, հատկապես որ մեր երեխաները ապրելու են իմ նշած գյուղերի ընտանիքներում եւ լուծելու են համատեղ երևանցիների, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի սովորողների, ուսուցիչների համայնքային խնդիրներ, այդ հրազդան գետն է, հա, այդ գյուղն է իր խնդիրներով, հա, այդ սովորողների խնդիրներն են, այդ ընկերությունն է, որովհետեւ չի կարող հանրակրթությունը ընկերության վրա չհիմնվի սովորողների, ուսուցիչների տարատարիք մարդկանց։ Նախագծի շրջանակներում մեծ տեղ է հատկացված հայրենաճանաչողությանն ու բնապահպանությանը որպես կրթության հիմնական խնդիրներից մեկի լուծման։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։